Նիկոլ Փաշինյանը աշխատանքային այցով մեկնել է ԱՄՆ։ Նրա մամուլի խոսնակ Նազելի Բաղդասարյանի փոխանցմամբ վարչապետը վաղը մասնակցելու է Վաշինգտոնում կայանալիք խաղաղության խորհրդի առաջին նիստին։ Ավելի վաղ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը նամակ էր ուղարկել վարչապետ Փաշինյանին, առաջարկելով միանալ իր ստեղծած խաղաղության խորհրդին։ Դավոսում կայացած տնտեսական ֆորումի շրջանակներում 5 տասնյակից ավելի երկրների ղեկավարներ, այդ թվում Հայաստանի վարչապետը, ստորագրել էին խորհրդի կանոնադրությունը։ Այս խորհրդի կազմավորման նպատակը Գազայում խաղաղության հաստատումը, ցեղասպանության դադարեցումը եւ Իսրայել-Պաղեստինյան գրեթե կես դար շարունակվող հակամարտությանը վերջ դնելն է։ Այսօր Ավստրիայի Սանկտ Պյոլթեն քաղաքում մեկնարկում է հայ առաքելական Սուրբ եկեղեցու եպիսկոպոսած ժողովը։ Ժողովին մասնակցելու է մոտ 30 եպիսկոպոս, իսկ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ն ու մի քանի եպիսկոպոսներ կմասնակցեն առցանց երկրից բացակայելու արգելքի պատճառով։ Ավստրիական Քեթ Պրես գործակալությունը անդրադարձել է ժողովի ձևաչափին։ Գործակալության փոխանցմամբ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հրատարակչական բաժնի տնօրեն Տեր Արարատ Քահանա Պողոսյանն ընդգծել է, որ դեռ վաղ շրջանում հոգևորականները ստիպված են եղել իրենց խոսքը տեղ հասցնել նամակագրությամբ, բանտում, աքսորում կամ հարկադիր մեկուսացման պայմաններում գտնվելու պատճառով։ Հոգևոր դասի համար առավել կարևոր է, որ ժողովը կայանա, ուստի հեռավար ձևաչափով մասնակցությունը չի կարող խանգարող հանգամանք հանդիսանալ։ Օրեր առաջ դատախազությունը քրեական հետապնդում է հարուցել ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բ-ի նկատմամբ։ Նրա ելքը երկրից արգելվել է։ Հունվարի 31-ին 7 հոգևորականների նկատմամբ եւս խափանման միջոց էր ընտրվել երկրից բացակայելու արգելքը։ Վեհափառ հայրապետն ու 7 եպիսկոպոսները մեղադրվում են Արման Սարոյանի Մասյացոտնի թեմի առաջնորդի իր պաշտոնը վերականգնելու դատական ակտի խոչընդոտման համար։ Արման Սարոյանը, ով նախկինում Գևորգ եպիսկոպոս էր, Նիկոլ Փաշինյանի հակաեկեղեցական արշավին միացած 10 տիրադավներից է, ում մայրաթոռը կարգալույծ էր հռչակել հունվարի 27-ին։ Փետրվարի 18-ին խոշոր ավտովթար է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Առավոտյան ժամը 8:50-ի սահմաններում Երևան աշտարակ ավտոճանապարհի Պրոշյան գյուղի տարածքում բախվել են Hyundai Elantra եւ Պաշտպանության նախարարության զինծառայողի պատկանող BMW-ն։ Բախման հետևանքով երկու ավտոմեքենաները դուրս են եկել երթևեկելի գոտուց, BMW-ն էլ բախվել է Բետոնե Էլեկտրասյանը։ Ինչպես դեպքի վայրից հայտնել է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով երկու հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Արմենիա բժշկական կենտրոն։ Ֆոտոլրագրողի տեղեկություններով BMW-ի վարորդը ծառայում է Պաշտպանության նախարարության զորամասերից մեկում եւ վարորդական վկայական չի ունեցել։ Escalating armed conflicts. Ժնևում Իրանի եւ ԱՄՆ ներկայացուցիչների միջև բանակցությունների երկրորդ փուլը կառուցողական է եղել, հայտարարել է Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին։ Այս փուլի ընթացքում քննարկումները նախորդ փուլի համեմատ բավականին լուրջ էին եւ տիրում էր ավելի կառուցողական մթնոլորտ, իր հայտարարության մեջ նշել է Արաղչին։ I think the president has a lot of options. We do have a very powerful military. The president ԱՄՆ փոխնախագահ J.D. Vance-ը ամերիկյան Fox News-ի եթերում ասել է, որ Միացյալ Նահանգների գլխավոր շահագրգռվածությունը Իրանի միջուկային զենքի ձեռքբերումը կանխելն է։ Նրա խոսքով Դոնալդ Թրամփը մի շարք կարմիր գծեր է սահմանել, որոնք իրանական կողմը դեռևս պատրաստ չէ ընդունել կամ անդրադառնալ։ Միևնույն ժամանակ Vance-ը դրական է գնահատել Թեհրանի հետ բանակցությունները, նշելով, որ Ժնևում կայացած խորհրդակցությունները լավ են անցել եւ կողմերը համաձայնել են հանդիպել ավելի ուշ։ Vance-ն ընդգծել է, որ Իրանի միջուկային զենքի ձեռքբերումը կարող է շղթայական դառնալ, այլ պետություններ եւս կփորձեն այն ձեռք բերել, ինչը աղետալի կլինի ամերիկյան ժողովրդի համար։ Ժնևում ավարտվել է Ռուսաստանի, ԱՄՆ-ի եւ Ուկրաինայի ներկայացուցիչների եռակողմ բանակցությունների առաջին օրը։ Շուրջ 6 ժամ տևած փակ հանդիպմանը քննարկվել են հակամարտության, կարգավորման ռազմական, քաղաքական եւ հումանիտար հիմնախնդիրները։ Քննարկումներն անցել են լարված մթնոլորտում, կողմերը դեռևս որևէ շոշափելի արդյունքի չեն հասել։ Ուկրաինան բանակցային սեղան է բերել էներգետիկ հրադադարի հարցը, սակայն հստակ պայմանավորվածություններ դեռ չկան։ Բրիտանացի դիվանագետները նույնպես ժամանել են Ժնև կողքից գործընթացին հետևելու եւ տեղեկություններ ստանալու նպատակով։ Նախկինում Աբու Դաբիում կայացած գաղտնի շփումները սահմանափակվել էին միայն ռազմագերիների փոխանակմամբ։ Խաղաղության հեռանկարը մնում է մշուշոտ, Դոնբասի նկատմամբ վերահսկողության եւ տարածքային սկզբունքային տարաձայնությունների պատճառով։ Բանակցությունների երկրորդ փուլը կշարունակվի այսօր։ Мы не даємо таких
Վլադիմիր Զելենսկին իր թիմին հանձնարարել է Ժնևում հանդիպում կազմակերպել Պուտինի հետ։ Ուկրաինայի նախագահը պատրաստ է քննարկել Դոնբասից զորքերի դուրսբերման հարցը։ Չնայած իր խոսքի հաստատակամությանը նա շեշտել է, որ իր երկրի ժողովուրդը չի համաձայնի խաղաղության համաձայնագրին, որը ներառում է զինված ուժերի միակողմանի դուրսբերում Դոնբասից։ Միևնույն ժամանակ նա այսպես ասած անազնիվ է անվանել Թրամփի հրապարակավ Ուկրաինային ճնշելը, չնայած որ դա պետք է կիրառվեր Ռուսաստանի դեպքում զիջումների գնալու նպատակով։ Հուսով եմ, որ սա պարզապես նրա մարտավարությունն է եւ ոչ թե որոշում, ասել է Զելենսկին։ ԱՄՆ-ի Կոլորադո նահանգում մոտ 30 մեքենաների մասնակցությամբ վթար է տեղի ունեցել։ Նախնական տվյալներով զոհվել է 4, վիրավորվել 29 մարդ։ Ոստիկանությունը պարզաբանել է, որ վթարի պահին ճանապարհի տվյալ հատվածում տեսանելիությունը վատն է եղել։ Բարեկային ծառայության տվյալներով տրանսպորտային միջոցներից մեկը այծեր տեղափոխող բեռնատար է եղել, որոնցից 4-ը սատկել են։ ԱՄՆ-ում մոլեգնող հրդեհները սպառնում են բնակավայրերին, դրանց պատճառով տարհանվել են հարյուրավոր մարդիկ։ Տեխաս եւ Օկլահոմա նահանգներում ավելի քան 6000 հեկտար անտառ է այրվում։ Կրակն արագորեն տարածվում է, հասնելով Կանզաս եւ մոտենում բնակավայրերին։